մեկուկես տարվա փորձը ինչա ցույց տալիս, որ երբ որ մի որևէ որոշումը կայացվում, որը ակնհայտորեն Հայաստանի բովանդակային վարկանիշը բարձրացնելուն ուղված, պարտադիրի հայտ են գալիս փաստարկներ, թե ինչ պրոբլեմատիկ երևույթ է դա, ինչ խնդիրներ է դա առաջացնելու, ինչ անհարմարություններ է առաջացնելու, որպեսզի կոնկրետ մեր բազմաթիվ հարցերի մասին չխոսեմ, ասենք ասպես սրանից հետո մենք տեղից տեղ շարժվելու ենք ոչ թե ավանակով, այլ ավտոմեքենայով, եւ դրանից հետո երաշխավորում են վարչապետի անունով հարյուրավոր նամակներ են գալիս, ասում են գիտեք ինչ, ավտոմեքենան CO գազա արտանետում, դա շատ լուրջ պրոբլեմա Հայաստանի Հանրապետության համար, հաջորդ ասում են ավտոմեքենան վթարներ ա բերում, դա շատ լուրջ պրոբլեմա Հայաստանի համար, հաջորդ ավտոմեքենան խցանումներ ա առաջացնում, դա շատ լուրջ պրոբլեմա Հայաստանի համար, այնպես որ ավելի լավ է եկեք շարունակենք տեղից տեղ շարժվել եւ տեղափոխվել ավանակով։ Իհարկե պրոբլեմներ ա բերում, բայց այդ պրոբլեմները ամբողջ աշխարհում էլ կան, ամբողջ աշխարհը լուծում է, այդ պրոբլեմի լուծումը աշխարհի տրամաբանության մեջ, ոչ թե նա, որ շառնակենք ավանակով քայլել, հիմա ինքնա կառավարվող մեքենաներ են օգտագործում, էլեկտրոմոբիլներ են օգտագործում, որոնք այդ հարցերի կոմպլեքս լուծում են, այսինքն ինքնակառավարվող մեքենան ոչ մեկի վրա երթի պետք չի ընթարկի, վթար պետքա չլինի եւ այդպես շարունակ, բայց Հայաստանում չկա տենց իրավիճակ, երբ որ ասես եկեք մեր կյանքի որակը բարձացնենք եւ չլինի փաստարկ, որ դա պետք չի անել, որովհետեւ ավելի լավ է այն հին տարբերակը, ավելի լավ է, եւ մենք ունենք երևույթներ, երբ որ մենք դա անում ենք, որ կյանքի որակը բարձացնենք, բայց մեկ է էլի գլորվում ենք, նույն տրամաբանության մեջ մնում ենք։ Ես այս վերջերս այդ թեմայով խոսակցություն եմ ունեցել էկոնոմիկայի նախարարի եւ նախարարի տեղակալի հետ, կապված մեր խելացի անասնագոմերի ծրագրի հետ։ Հիշում եք, չէ՞, խելացի անասնագոմերի ծրագիր ենք ստեղծել, այդքան ասում ենք, որ այս է, լրիվ նոր մակարդակ է, լրիվ ուրիշ բան է, 2 օր առաջ, թե 3 օր առաջ Հանրային հեռուստատեսության լուրերի թողարկումով ռեպորտաժ եմ նայում, չգիտեմ որ մարզում, բացված խելացի անասնագոմի մասին։ Դե ցույց են տալիս, որ խելացի անասնագոմը էս այն, կներեք էլի սենց բան, այսօր տենց ստացվեց, տենց մի քիչ ստանդարտից դուրս բաներ եմ ասել, բայց իմ ուշադրությունը գրավեց այն փաստը, հազար ներողություն եմ խնդրում, իմ ուշադրությունը գրավեց այն փաստը, որ խելացի անասնագոմում գոմախպի հաստությունը նույնն է, ինչ որ ոչ խելացի անասնագոմում, և կովերը նույնքան են թաղված, գոմախ բլավ չի հնչում, էլի թրիքի մեջ, ինչքան ոչ խելացի անասնագոմերում։ Եվ ես նախարարին տեղում այդ բաները, սքրինշոտերը ուղարկեցի, ասացի, բայց մեզ համար ի՞նչն է խնդիրը, եթե դա քաղաքակրթական կուլտուրայի փոփոխության չի բերելու, հիմա ի՞նչ մանիշ տարբերություն, եթե այդ կենթանին եւ այդ միջավայրը թրիքի մեջ է, ի՞նչ տարբերություն, խելացի է այդ գոմը, թե խելացի չի։ Մեկ է այդ միջավայրում չի կարող անասունը տալ լինել այն չափով կատնատու, կատնատվության մակարդակը չի կարող լինել այնպիսին, ինչպես մենք ուզում ենք, մսատվության մակարդակը չի կարող լինել, արդյունքում ստացվելու է, որ թղթարարությունը շատացավ ու դրանով ոչ մի բան չփոխվեց։ Ես սնանք շատ լուրջ, ախր մենք անթադ նայում ենք այն ռազմավարությունների բանի մակարդակում, բայց իրականում ես մեր բանի մտածողության ֆորմաների մեջ են իրականում ես բանի իրականության պրոբլեմները եւ դրանց լուծումները։ Մենք ստեղ միջև չհասկանանք, որ ասենք ենթադրենք անասնագոմը, հա, մի ուրիշ քաղաքակրթական պրոբլեմ, որն էլ բանի Երևանի քաղաքապետի հետ եմ քննարկել։ Օրինակ ուշադրություն դարձրել եք, որ մեր երկրում կա այդպիսի կանխավարկած, որ աղբ տեղափոխող մեքենան ինքը պետքա կեղտոտ լինի, այսինքն կողքերից, դեմից, հետևից աղբը պետք է կախված լինի,
Հասկանում սա շատ լուրջ հոգեբանական պահ է, բայց իրականում աղբ տեղափոխող մեքենան պետք է մաքուր լինի, որտեղ իր գործառույթը մաքրությունը ապահովելն է, եթե ինքը մաքուր չի ինքը իրանով։ Էլ չեմ խոսում աշխատողների էլի նույն արտահագուստի եւ այլի մասին։ Սրանք լուրջ պրոբլեմներ են, որոնց մենք, այո, պետք է որոնց մասին նաև բարձրաձայն խոսենք։ Եվ պետք է կառավարությունը, քաղաքական ղեկավարությունը եւ քաղաքական, այսպես ասած, leadership-ը, ինչպես ասում են, այս հարցերը դնի մեր հանրության առաջ։ Կամ նույն ավտոմեքենաների այդ բաների պատմությունը, այդ կուզովների պատմությունը, որ եւ ժանգոտ բուդկաների պատմությունը, որոնք ամբողջ երկրում համատարած լծված է, մենք պետք է, այո, գնանք այդտեղ նաև կոշտ միջոցների, ասենք, եթե դու քո ոչ մեկին, այդ թվում քեզ ոչ պիտանի մեքենան շարունակում ես պահել եւ միջավայր աղտոտել, ուրեմն պետք է, եթե այդքան թանկ է քեզ համար, որպես հուշ, ուրեմն պետք է տուրք վճարեք դրա համար։ Հակառակ դեպքում մենք չենք դուրս գա այս բանից, այս փոսից, անընդհատ նույն այս բանի մեջ տեղակպտույտ կկատարենք, ի միջի այլոց պարոն Խաչատրյանը տեղ, բայց այնուամենայնիվ գոնե այդտեղ ինչ-որ հաջողություն ունենք, որովհետև վերջին ամիսներին 10,000-ից ավել մեքենա բան են արել, համեցեք։ Շնորհակալ եմ Մեծարգու վարչապետ, հարգելի գործընկերներ, այո, երկու ամսվա ընթացքում 3,600 տոննա բրիկետների ձևով կազմակերպությունները ընդունել են ջարդոն, որի 95% այդ մետաղներն են, որոնք ձևավորվում են մեքենաների կմախներից, բայց ունենք նաև խնդիրներ, ինչպես նշեցիք։ Մեկ օրինակ բերեմ, պարոն վարչապետ, 3 օր առաջ, երբ որ Աբովյանում ներկայեինք ադամանդագործական ձեռնարկության բացմանը, հետ վերադարձի ճանապարհին, Բալահովիտ համայնքով անցնելով մինչև Երկաթգից ասած, ես նկատեցի էլի 8-10 նման մեքենայի մնացորդներ, նկարն անմիջապես ուղարկեցի։ Հետ արձագանքեց, ձեր հանձնարարությամբ այսօր խոսեցի, որ հասկանամ նոր թվերը որոնք են, մոտ ընդ որում 400 տոննա հավաքվել է վերջին երկու շաբաթների ընթացքում, որը ևս 1100 մեքենաների ջարդոններ են, չեն տալիս տերերը, այսինքն գնում է կազմակերպության ներկայացուցիչը, ասում է եկել եմ վճարելու, տանելու, ասում են չէ, սա մերնա, չենք տալիս, պետք է։ Հիմա թե դրանից որ կտորը կօգտագործի այդ ջարդոնի տերը, որ հնարավոր է մեքենաների նորոգման բազմավում, ինչ ժամկետում պարզ չի, բայց որ դա ամեն օր մեր աչքի առաջ է ու մեզ խանգարում է անցնել դառնալուց, դա ակնհայտ փաստ է։ Մենք հիմա մտածում ենք, ինչպիսի իրավակարգավորումներ առաջարկենք, այդ թվում հիշում եք, փոխվարչապետը պարոն Գրիգորյանն ասում էր, որ բնապահպանական վճարների ձևով կարող ենք այդ հարցը լուծել, ինչ որ կարգավորում պիտի գրենք, որ օրենքի ուժով, պատասխանատվություն ենթարկելու ուժով կարողանանք այդ հարցը կարգավորել։ Կա երկ ցանկություն մաքրելու, կա գնորդ, բայց չի կարողանում հարաբերվել այն մարդկանց հետ, ովքեր տվյալ պահին այդ գույքի սեփականատերերն են։ Ես մի հատ էլ արձագանք պիտի ասեմ, էլ այդ որ գրառում է արել, շատ բան արձագանք ստացա, ասում է փաստորեն դուք մարդկանց պարտադրում եք, որ մետաղը ջրի գնով հանձնեն Սերժ Սարգսյանի հետ կապ ունեցող ընկերությանը։ Այսինքն այս այդ որ այդ մետաղը ժանգոտում այնտեղ 50 տարի մնացել է, ոչ միայն մի կոպեկի շահույթ չի բերել այդ մարդում, ոչինչ, որ երեխեք են բարձացել այդտեղ ընկել, երեխեքի վիզուալ գեղագիտությունը փչացրել է 50 տարի, եւ այդ երեխեքը հիմա արդեն մեծ մարդիկ են, որոնք երկրում տարբեր հարցերով են զբաղվում վիզուալ այդպիսի գեղագիտությամբ, այդ ոչինչ։ Ու այստեղ էլի գալիս է ներքաղաքական դավադրություն, հա, փաստորեն սա խեղափոխություն նրա համար էր, որ այդ ժեշտի կուզովները տանեն էլի այդ հին կոռումպացված ռեժիմի նպատակներին ծառայեցնեն։ Խելագարվելու բան է, մարդիկ ոնց են ռեակցիա տալիս։ Ու երբեմն այս մարդիկ, երբեմն ես չեմ թաքցնի մեր կուսակցության անդամներ, երբեմն ազգային ժողովի պատգամավորներ են սենց բաներ գրում, ուզում ես պատուհանը բացես ու… Դրա համար մեր անվտանգությունը պատուհանները նենց է դասավոր է, չեմ բացում, մեկ երկու նման փորձից հետո… Ha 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 ha!
Հիմա էլ ցանց են ուզում։ Տակը ցանցեր են ուզում դնել։